44 օրյա պատերազմի դրությամբ Ադրբեջանի հարձակողական զենքերի 85%-ը Ռուսաստանից էր մատակարարվել։ Էդ ի՞նչ ա, մենք 2020 թվին հակառուսական երկիր էինք, որ տենց բան էին արել։ Էս մոլորակի միակ երկիրն էինք, որոնք Սիրիա, որը Սիրիայում Ռուսաստանին աջակցեց, զորախումբ ուղարկեց Սիրիա ի աջակցություն Ռուսաստանի։ Մենք 20 թվի դրությամբ էս մոլորակի ամենառուսամետ երկրներից էինք, բայց դա չխանգարեց Ռուսաստանին, որ ոնց ասես մեզ գցի։ Մի հատ գցի 20 թվականին, մի հատ 22 թվականին ադրբեջանցիք, որ հարձակվեցին արդեն Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա, քաղաքական աջակցություն, մեզ աջակցելու փոխարեն օրենքով գրված պայմանագրերով մեզ պետք է ռազմական աջակցություն ցույց տար։ Մեզ ռազմական աջակցություն ցույց տալու տեղը Ադրբեջանին քաղաքական աջակցություն ցույց տվեց։ Կներեք, այդքանից հետո շարունակել մնալ Ռուսաստանի օրբիտայում մի քիչ, ոնց ասեմ, ադեկվատ էլ չի արդեն։